Թող փառավորվի մեր Տերը, սիրելի եղբայրներ, քույրեր, որ իր մեծ ողորմության շնորհիվ մենք այսօր այստեղ ենք։ Անկեղծ ասած, այս օրերի մեջ, այս սեպտեմբերի վերջից սկսած այս խառը թոբուի մեջ մենք մեր տեղը չենք կարող գտնենք։ Բայց ես վստահ համոզված եմ, որ ինչ որ մեր երկրի մեջ, մեր կյանքի մեջ տեղի ունենեմ, դա առանց մեր Աստծո գիտության ու թույլտվության ոչինչ չի լինում։ Երեկ չի առաջի օրը, երբ որ երեկոյան մենք ստեղ էինք, մեր Սիմոն եղբայրը մի հատ վկայություն պատմեց, որ մեր Սպիտակի Պառնի գյուղի քույրերից մեկը, Լամար քույրիկը, պաշտամունքի ժամանակ, Տաղոտ Քաջողովի ժամանակ ինքը տեսիլք էր տեսել։ Ասմա տեսնում եմ մի հատ արև, որ այդ ձևի արև ասմա, երբ որ Տիրոջ զորությունն եկավ, այդ Աղոտ Քաջողովի մեջ ասմա տեսնում եմ մի հատ հսկա արև, ասմա այդ ձևի արև չկա, այդ ձևի լույս չկա այս աշխարհի վրա։ Եվ ասմա տեսնում եմ Ղարաբաղ երկիրն ասմա մեր ու ցորեններ ասմա նոր ծլած սենց կանաչ մի 4-5 սանտի ասմա ու այդ արև ասմա փայլում այդ ցորենների վրա։ Եվ ասմա տեսնում եմ զինվորներ շորերը հակած ասմա այս զինվորների ասմա կարիշնուվի հենց այդ գույնի չկա ասմա հենց փայլում է ու ասմա Տերն ասեց ես իմ ժողովրդի աղոթները լսել եմ այդ թափած արյունները տեսել եմ ես պիտի ողորմություն անեմ իմ ժողովրդին եւ ասմա ասեց վեր կաց եւ կարդա Եսայի մարգարեության 52-րդ գլուխը եւ ասմա փորձեցի կարդալ ասմա այդ զորության տակ բացվում էր եւ ասմա ընդեղ էսպիսի խոսքեր ա գրած, որ անթլպատ փղշտացին այդ երկրի վրա ոտ պիտի չդնի։ Ժողովուրդ ջան, մեր Աստված զորավոր Աստված ա, մեր հույսը ինքն ա, որովհետև մենք ճիշտ ա տառապանք ենք քաշեմ, ցավ ենք քաշեմ, բայց Աստված բան ունի մեզ սովորեցնելու, որովհետև մենք անկեղծ պետք է լինենք, որ շատ ժամանակ ավելի շատ մենք մեր հույսը դրել ենք մեր վրա, մեր եսի վրա։ Մենք հայրս, ես էլ հայ եմ, պապենական մշեցի, դրա համար համարձակ խոսում եմ, այս առումով, որ լավ բաներ շատ ունենք, բայց նաև մենք շատ հպարտ, գոռոզ, ամբարտավան ժողովուրդ ենք։ Եվ մեր հպարտությունը, գոռոզությունը, ամբարտավանությունն է, որ մեզ այսօր այսօրն է հասցրել։ Եվ Տերն ուզում է, որպեսզի մենք խոնարհվենք։ Տերն ուզում է, որպեսզի մենք իրա ողորմությունը գտնենք, որովհետև Աստված, քուրեր եղբայրներ, իրա փառքը ոչ ոքու չի տալիս Աստված։ Տերն ասում է, ես իմ փառքը ոչ ոքու չեմ տա, եւ ոչ մեկը իրավունք չունի ասի ես եմ։ Ոչ մեկը իրավունք չունի ասի ես եմ, բացի մեկից, որ ինքնա Տերը, Տերը թագավոր թագավորած։ Եվ երբ որ Տերը հանդիպեց Մովսեսին, երբ որ ուղարկելու էր Եգիպտոսից Իսրայել ազատելու, Մովսեսն ասում է, լավ գնամ, ես ինչ ասեմ, ինձ որ արձանեն, ասեն, ով ա ինձ ղրգե, ինչ այդ Աստծո անունը, ես ինչ ասեմ։ Տերն ասավ, գնա ասա, ես եմ, որ եմ։ Եվ Սուրբ Գրքի մեջ, երբ որ կարդում ենք, տեսնում ենք Տեր Հիսուսը, երբ որ մարմնավորապես աշխարհ եկավ, երկրի վրա ասեց, ես եմ։ Ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ասավ, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Երկինք տանող, հավիտենական կյանքի մեջ մտցնող միակ ճանապարհը դա Տեր Հիսուս Քրիստոսն ա, իրա ճանապարհն ա։ Մարդուն փրկություն ու կյանք տվողը միակ Քրիստոսն ա։ Այսօր Սատանան խափում ա, ասում ա, տարբեր ճանապարհներով գնա, տարբեր գործերով գնա, այս աշխարհի վրա մի քիչ ոնց ուզում ես ապրի, խափի, թալանի, կեր, մեկ ամի օր պետք ա մեռնես ու հող դառնաս։ Եվ դուք էլ շատերի հետ, երբ որ խոսում եք, լսած կլինեք, ասում են, գիտես ինչ, ախպեր, մեկ ապտի մեռնենք, մեռնելուց հետո տանեն փոսը գցեն, ինչ ուզում ալի, հմի որա սաղեմ, ինչ կարենամ անեմ։ Այդպես չի, քուրեր եղբայրներ, մենք հավիտենական գոյ ենք, Աստված մարդին ստեղծել է հավիտյան իր այդ ապրելու համար, բայց մեղքի անօրնության պատճառով մարդ ընկել է այդ հավիտենությունից, բայց Հիսուսը աշխարհ գալով, մարմնավոր կերպար առնելով, աշխարհի մեջ ապրելով 33 տարի ու կես, Գոգոթայի խաչը բարձանալով, մահանալով եւ մեռելներից հարություն առնելով ճանապարհ բացեց հավիտենական այդ կյանքին, որ ամեն նրան հավատացող չկորսի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ այդ ճանապարհ ինքը բացեց, օրհնյալ է իր անունը, եւ ինքը այդ հավիտենական կյանքը մեզ տվեց։ Դրա համար մենք պետք է հասկանանք ու սպասենք իր ողորմությանը։ Հեսուի գրքի 5-րդ գլխի 15 համարն էսպես ասում։ Եվ Տիրոջ զորավարը Հեսուին ասեց.
Կոշիկները թանիր, որտև քո կագնած տեղը սուրբ է, եւ եսուն այնպես արավ։ Ինչ էր տեղի ունենում ժողովուրդիան։ Հեսուն մեկն էր, որ Իսրայելին առաջնորդում էր դեպի խոստացած երկիրը։ Եվ երբ որ նա տեսավ Տիրոջ զորավարին Քրիստոս ասուն, ինչ եղավ։ Ասում է՝ դու ով ես, մեզանից ես թե մեր թշնամիներից ես։ Ասավ՝ ո՞ ձեզանից եմ, ո՞ թշնամիներից եմ, ես Տիրոջ զորավարն եմ։ Հանի ասավ ոտներդ, կոշիկներդ հանի, որտև քո կանգնած տեղը սուրբ է։ Ինչու համար էր ուզում, որ կոշիկները հաներ Հեսուն, ժողովուրդ ջան։ Որ Հեսուն ոչ թե իր ճանապարով գնար, ոչ թե իր ուզածով գնար, ոչ թե իր սրտի ցանկություններով գնար, այն հաներ այդ ամենը, եւ ինչ որ Աստված ուզում էր, այդ ձևով գնար, որտեւ Տիրոջ ուզածը սա է, 4-րդ գլխի 24 համարն է, ասպես ասում նույն Հեսուի, որով այդ որպիզի երկրի բոլոր ազգերը իմանան, որ քո Տիրոջ ձեռքը զորավոր է, եւ դուք ձեր Տեր Աստծուց միշտ վախենաք։ Աստված ուզում է, որպիսի մենք խոնարհվենք իր առաջ, հանենք մեր կոշիկները, մեր հասկացողությունները, մեր գաղափարները, մեր մտածելակերպերը, եւ ասենք՝ Տեր, մենք ում վրա որ հույս ենք դրել, մենք խափվեցինք։ Տեր, մենք որ ում վրա որ ապավինել ենք, այդ ամենը փուճ դառավ։ Մենք խոնարհվում ենք քո առջև։ Այ երբ որ մենք խոնարհվենք Տիրոջ առջև, հանենք մեր կոշիկները մեր ակից, մեր գաղափարները, մեր ընթացքը, մեր սխալները, թերությունները Տիրոջ ոտքերի տակ դնենք, այն ժամանակ ազգերը պիտի տեսնեն, որ Տերը զորավոր է։ Գիտեք, ան ելանելի դրության մեջ է, որ Տերը ելքա տալիս։ Աստված գործում է քուրեր եղբայրներ այն մարդու կյանքի մեջ, այն ժամանակ, երբ որ մարդը ինքը ամբողջովին հասկանում է, որ ինքան կարող է։ Ես հիշում եմ, երբ որ 30 քանի տարի առաջ շատ մտորումների մեջ էի, եւ երբ որ մտածում էի, ապաշխարեմ, չապաշխարեմ, դառնամ հոգեվոր, չդառնամ հոգեվոր, երկու ամսից ավել ես այս տարբեր մտածում էի, լավ, եթե ես դառա հավատացյալ, պետքա դառնամ, ճանապարհ չունեմ, բայց ինչ օգուտ, ինչ եմ ձեռք բերելու, որտեվ ես ունեի որոշ բաներ իմ կյանքի մեջ, եւ ասում եմ, եթե հավատացյալ դառնամ, ես պետքա չանեմ, ես պետքա չանեմ, ես բանը պետքա թողնեմ, ես պետք անեմ, լավ, ասում եմ, ես ամենը եթե թողնեմ, ինչ օգուտ ինձ դրանից, բայց ինչ հալելույն վերջ է։ Երբ որ մի փոքր Տերը ողորմություն արավ սրտից մեջ բացեց, որ ասավ, քեզ հավիտենական կյանք եմ տալու, քիչ է դա։ Մի փոքր որ միտքս բացեց այդ հավիտենության վրա, ես ծնկի չա, ձեռքերս բարձրացեցի վերև, ոնց որ գերինը հազնում ասի, Տեր, ես ամբողջովին հազնվում եմ քեզ, եւ մինչև այսօր ձգտում եմ, որպեսզի ամբողջովին իմ հոգին, շունչը, մարմինը հազնեմ Տիրոջը։ Եվ այն ախտերն ու կեղտերը, որ իմ կյանքի մեջ գալիս ամ, եւ որ Սուրբ Օգին բացումա, ողբում եմ, որ Տերը ինձ ազատի դրանից։ Մինչև մենք չիշնենք, չխոնարհվենք, չազդվենք Տիրոջ առաջ, Տերը ոչինչ չի անելու։ Բայց երբ որ մենք խոնարհվում ենք, իշնում ենք ժողովուրդ ջան, Տերը իր ողորմությունն անելու։ Եվ դրա համար ասում է, որպեսզի երկրի բոլոր ազգերը իմանան, որ Տիրոջ ձեռքը զորավոր է։ Այո, մեր Տիրոջ ձեռքը զորավոր է։ Այո, մեր Աստծո ձեռքը չի կարճացել, եւ Տեր իր անվան փառքի համար պիտի ողորմա իր ժողովուրդը։ Ոչ թե մեր լավ լինելու համար, ոչ թե մեր սուրբ լինելու համար, ոչ թե մեր շատ աղոթելու, երկելու, բարեգործություն անելու համար, չէ, Տերը պիտի անի իր անվան փառքի համար։ Երեք գիշերը նորից մենք հերթական Տեր օրհնեմ բոլոր քուր եղբայրներին, ովքեր ազնութական աջակցությունն են ցույց տալիս։ Երեք գիշերը Մարտակերտի չաստը, որտեղ մեր երեխեն զոհվել էր, այդ չաստը նորից ուղարկեցինք, 150-ից ավել արկղներ ուղարկեցինք, եւ Տեր օրհնի եղբայրներին, Ենոքին, Գագոյին, գիշերը տարան եկան։ Ժողովուրդ ջան, մենք պիտի անենք, բայց դա չէ, որ մեզ փրկելու է, հասկանում եք, դա չէ, որ եթե բարեգործություն անեմ կամ ես անեմ, ես պիտի բրկվեմ, չէ, մենք պիտի խոնարհվենք, մենք պիտի իջնենք, մենք պիտի ջարդվենք, որ Տերը փառավորվի։ Իսկ քանի որ մենք հավատում ենք, որ մենք փրկված մարդիկ ենք, դա համար մենք պետք անենք, այն ինչ որ մեր ձեռից գալիս է, ասում եմ, որպեսզի բոլոր ազգերը տեսնեն, որ Տերը զորավոր է։ Իսկ դրա համար վերջի բաժինը սա է, որ մենք պետք է Տիրոջից միշտ վախենանք։ Մենք պետք է վախենանք Տիրոջից։ Ես չեմ ասում, որ վախենանք, որ հանկարծ եթե մի հատ սխալ անեմ, դժոխ կգնամ, դրանից վախենամ, չէ։ Այդ երբ որ նոր եմ ապաշխարում, իմ սկզբնական ժամանակ ես դրանից էի վախում, ասում եմ, վայ, հանկարծ ես մեղքը որ գործեմ, դժոխ կգնամ, բայց Աստված սրանից չի ուզում, որ վախենանք, այլ Աստված ուզում է, որ մենք հենց մի հատ սխալ չանենք, որ մեր ու իր հարաբերությունը խաթարվի, հենց մի հատ մեղք չգործեմ, որ իմ ու իր արանքը կտրվի, որտև Տերն ասում է, իմ ու ձեր մեջ խափանող պատնեշը դա ձեր մեղքերն ու անօրնություններն է։ Մենք պետք է Աստծուց վախենանք, հենց մի հատ սխալ չանենք,
որ մեր արածի պատճառով մեր հեր իր գլուխը կախի, որ իմ մեղքի իմ սխալի պատճառով իմ հերը ամաչի, դես մարդը մտածում է, որ իր ծնողի պատիվը բարձր պահի, եւ ամեն բան անում է, որպեսզի ծնողի անունը բարձրացնի, այ մենք էլ պետք է մտածենք, հենց արարքանենք, որ մեր երկնավոր հայրը մեր արածի համար ինքը լավը զգա, ոչ թե վատ զգա, այ մենք սրանից պիտի վախենանք, ես զգտում եմ, որ հենց բան անեմ, որ սատանան չասի, ես չի արտակը, ես չի քուծարան, ես չի քուզավակը, ես չի քու քարոզի չտես, ինքը քարոզում է, բայց հլա տես ինքը ապրում է, սա թե չէ, դա մար ես ձգտում եմ, հնենց կյանք ապրեմ, որ իմ հերն ասի, սատանա տեսար, թե գուզ ես քան տարապանքը բերի իրա գլխին, թույլ տվեցի, բայց տեսնում ես, ինքը ձգտում է սուրբ կյանք ապրի, տեսնում ես ինքը ձգտում է այմ անունը բարձր պահի, տեսնում ես ինքը ձգտում է այմ անունը փառավորի, այս սա է ուզում ասպած, թող Տերը փառավորվի, քուրեր եղբայրներ, հիմա պետք է կանգնենք աղոթքի, մի նայ թե կողքիդ ով է, մի նայ թե կողքիդ մարդը ինչ կասի, անկեղծ քո սիրտը բացի, անկեղծ քո սիրտը բացի ու ասա Տեր Աստված, դու գիտես ես ով եմ, եւ ինձ սխալներ, թերություններն ես անկեղծ խոստով անվի տիրոջ առաջ, եթե համարձակությունը չի բավականացնում, կանես իմ նման ասես, Տեր, մեղավոր եմ ներ ինձ, թեկուզ սրտիդ մեջ անկեղծ ասա Տեր, ողորմա ինձ, ասա Տեր, ողորմա ու գթա ինձ, որտեղ քո ողորմության կարիքն ունեմ։